Հայաստանի սահման ենք պահում, հյուսիսարևելյան սահմանն է։ Մենք, Նոյեմբերյանը, Իջևանը, այդ տղեկ պահում են։ Բա ինչ է, նայ, հայ, այս սարի հետևը։ Դրանք են, այդ դրանց անուններ ես չեմ սիրում դրանց անուն տալը։ Դա այս սարի հետևը։ Բայց անվտանգ է գյուղը։ Հիմա հա, պահում են, տղեկ սահմանը պահում են, ապրեն իրանք։ Բայց առաջ այն 90-ականների սկզբներին այստեղ ուժեղ պատերազմ էր։ Ուժեղ պատերազմ էր։ Տանկերին կրակում, հրանոթներ էին կրակում, քանի տուն կա քանդված։ Գյուղում ինչ խնդիրներ կան։ Գյուղում Հա։ որտեղ խնդիր չկա։ Մի քանիսը թվա։ Ամբողջ Հայաստանը խնդիր կա։ Դպրոցը մեկ էլ այ մերակում տան։ Հա, այդտեղ տենց լավ է, էլի մարդիկ աշխատում են։ Բա մնացածը։ Բայց նա մնացածը ինչ ոչ զավոդ կա, ոչ գործարան կա, ոչ ֆաբրիկա կա։ Հիմնական գնացել են Ռուսաստան են։ Փակ դռներ շատ կան։ Հա, շատ, շատ տներ են փակվել, շատ։ Հիմնականում այնտեղ են։ Ով մնում աստեղ, այնտեղից օգնում են։ Ապրեն այդ տղեկ։ Իրանց ծնողները որ ստեղ են, օգնում են։ Համայնք ունենք այնտեղ։ Օգնում են, գյուղին օգնում են։ Դպրոցին, ակումբին, միջոցառումներին, գումար են տրամադրում, օգնում են։ Աշխատանք, ընտանիք պահել։ Հիմնականը դրա համար գնացին։ Իրանց ընտանիքները, հետո դե ասեց քնում է էլի։ Իրանք գնացին, հետո ընտանիքը, երեխեք այնտեղ, դպրոց, ինստիտուտ, համալսարան, չգիտեմ էլ ինչ։ Ու տենց էլ մնում են էլի։ Շատ ափսոս, որ սաղ մնային էլի։ Սա մեծ գյուղ է, լավ գյուղապետ ունենք, հետաքրքրվում է, անում է, ինչքան կարող ենք էլի։ Բոլորը ֆինանսի հարց է։ Փորձեցին այստեղ բանը տրին, ինչա, ձեռնոցի Հա, արտադրություն։ Արտադրություն տրին, երևի выгодно չէր էլի։ Երիտասարդներ կան գյուղում։ Դե քիչ են մնացել էլի։ Հիմնականը գնացել են։ Ջահելությունը իրանք էլ են գնալու։ Իրանք էլ են գնալու էլի։ Ինչի են գնում։ Չգիտեմ, Ռուսաստան, թե ինչ է։ Ես 25 տարի ապրել եմ այնտեղ։ Թողել եմ եկել։ Հիմա ինչով եք զբաղվում այստեղ։ Տանը ֆուտբոլ եմ պարապում, այստեղ խումբ ունեմ, ուսուցիչ էի աշխատում։ Հա, թողեցի։ Թողեցիք, թե տարիքը լրացիք։ Թողեցի, հա, տարիքի մոմենտով։ Հա, մի ֆուտբոլի խումբ ունեմ, ֆուտբոլ ենք։ Էս այսօր ժամ 2-ի մրցում է։ Հա։ Մրցաշար է։ Շատ կան ֆուտբոլով հետաքրքրվողներ Շատ, այստեղ։ շատ, հա, ինչ երեխա կա, բոլորն էլ գալիս ակտիվ մասնակցում են։ Դա կա։ Դաշտն էլ այդտեղ է, հույսո։ Մի 50 մետր է։ Ու տենց էլ Դե ասացիք, որ դրսում եք եղել, ի՞նչն է ձեզ բերել նորից այստեղ սահմանամերձ։ Իմ տունը։ Իմ տունը։ Էս աշխատատեղ եւ խաղաղություն։ Եթե ամեն ինչ անվտանգ կլի, խաղաղություն, աշխատատեղեր են, ոչ մեկը չի գնա։